Շնորհակալություն ազգային ժողովի մեծ արգոն նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, դեզ եմ ներկայացնում նվազագույն աշխատավարձի մասին օրենքի փոփոխության նախագիծը։ Նախագծով առաջարկում է փոփոխություններ կատարել ամսական և ժամային տարիֆների դրույքների չափերում, բարձրացնելով այն։ Նշեմ, որ այս նախաձեռնությունը բխում է կառավարության գործունեության ծրագրից։ Ավելացնեմ, որ մշակելիս հաշվի են առնվել ներկայիս սոցիալ-տնտեսական վիճակը, ինչպես նաև երկրի մակրոտնտեսական ցուցանիշների մասին տեղեկատվության պարունակող բազանավի վերլուծության արդյունքները։ Այսպիսով, համապատասխան մաթեմատիկական մոդելները կառուցման և միջազգային փորձի ուսումնասիրության արդյունքում առաջարկվում է 2023 թվականի հունվարի 1-ից Հայաստանի Հանրապետության նվազագույն ամսական աշխատավարձի չափը բարձրացնել 68,000-ից դարձնել 75,000 դրամ։ Նախագիծը, նշեմ, գլխադասային հանձնաժողովում քննարկվել է և ստացել է դրական դիրքորոշում, և համապատասխանաբար ակնկալում եմ նաև ձեր դրական դիրքորոշումը։ Այսքանով։